իրավական շաբաթ։ Մարդու իրավունքների պաշտպանի մասին օրենքն ամբողջությամբ ուժի մեջ կմտնի մարտի 1-ից։ Ինչու նոտարները չեն կարողանում լիարժեք կիրառել օրենքով իրենց վերապահված գործառույթները իրավաբանական փաստերը հաստատելիս։ Մարդու իրավունքների պաշտպանի լիազորություններն ընդլայնվել են։ Աշխատակազմի աշխատակիցներն առավել բարձր կարգավիճակ ունեն եւ պաշտպանված կլինեն։ Մարդու իրավունքների պաշտպանի մասին նոր օրենքի դրույթներին անդրադարձել է Աստղիկ Կարապետյանը։ Մարամասնա ռեպորտաժում։ Մարդու իրավունքների պաշտպանի մասին նոր օրենքով օմբուդսմենի լիազորություններն ընդլայնվում են եւ մշակվել են մեխանիզմներ այդ լիազորությունները իրականացնելու համար։ Գիտեք, շատ վտանգավոր է, նույնիսկ ավելի վտանգավոր է ունենալ լիազորություն, բայց դրա համար ոչ բավարար մեխանիզմներ ու ռեսուրսներ, որովհետեւ ինչու հասարակության մեջ առաջանում է ակնկալիք, եւ այդ նոր ուղղությամբ բավարար ոչ արդյունավետ կարգավորումների կամ ռեսուրսների պատճառով հնարավոր չի լինում օբյեկտիվորեն միջոց ձեռնարկել, որը ավելի բացասական հետևանքների է բերում։ Նոր օրենքով պաշտպան ներկայացուցիչներ կունենա սահմանադրական դատարանում եւ ազգային ժողովում, կփոխվի փորձագետների եւ հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչների հետ աշխատանքի բնույթը, այսուհետև թե նրանք, թե պաշտպանի աշխատակազմի աշխատողները առավել պաշտպանված կլինեն եւ հարցակնությունների կմասնակցեն բացառապես պաշտպանի գրավոր համաձայնության դեպքում։ Կարևոր էր ինֆորմացիան այն, որ մենք ստանում ենք պաշտպանելու առումով, սա կարևոր էր մեր դիմողների վստահությունը էլ ավելի ամրապնդելու առումով, այս մեր նկատմամբ։ Մեր աշխատակազմը եւ վարձատրության մեխանիզմներով սոցիալական կարգավիճակով նույն սանդղակում էր, ինչ նախարարությունները, դատարանների աշխատակազմերը, ազգային ժողովը եւ այլն։ Հիմա մեր աշխատակազմի աշխատողներն արդեն իրենց կարգավիճակով ավելի ուժեղ են պաշտպանված, կարող եմ ասել, քան բոլոր մյուս քաղաքացիական ծառայողները կամ պետական ծառայողները, թե իրենց կարգավիճակի առումով, թե նաև վարձատրության մեխանիզմների առումով։ Իրավաբանների հայկական ասոցիացիայի իրավաբան Մարատ Ատովմյանը մեզ հետ զրույցում ընդհանուր առմամբ դրական է գնահատում նոր օրենքը։ Նրա խոսքով առաջնային խնդիրներից է բոլոր մարզերում գրասենյակներ ունենալը։ Երբ որ մարզերում, ասենք, հասարակական կազմակերպությունների կամ թեկուզ մարզպետարաններում հարցազրույցներ անցկացնում, այնտեղ եւ ՀԿ-ները տեղական եւ մարզպետարանի համապատասխան աշխատակիցները ընդգծում էին արդյունքը, որ շատ ավելի լավ կներ եւ իրենց էլ ավելի հեշտ կներ աշխատել տեղերում, եթե իրենց մարզում լիներ մարդահանքների պաշտպանի գրասենյակ։ Եվ շատ լավ կլինի, որ մենք ունենանք, նո հասկանում եմ իհարկե, որ դա ֆինանսների հետ է կապված, բայց խիստ ցանկալի կլներ, որ հնարավորինս մեծ լիներ այդ գրասենյակների ցանցը, որ հատկապես մարզերից մարդիկ ստիպած չլինեին գային հասնեն Երևան իրենց հարցով, կամ եթե լինեն տեղական գրասենյակներ, իրենք էլ ավելի անմիջական կաշխատեն եւ թիմերի հետ եւ մարզպետարանների հետ եւ տեղական ՀԿ-ների հետ եւ ավելի այսպես հա կարող են ինչ-որ լուսավորչական աշխատանքներ տեղերում կազմակերպել մարդու իրավունքների վերաբերյալ։ Այս հարցի վերաբերյալ Արման Թաթոյանը նշում է. Այս պահին խնդիր եմ ես դրել ամրապնդել մարզերում, գործող մարզերում ստորաբաժանումների կարգավիճակները։ Մասնավորապես դրանք կարծում եմ կավելանան աշխատակիցների թվականակով եւ նաեւ այդ ստորաբաժաններին ես տալու եմ ինքնուրույնության հնարավորինս բարձր աստիճան, այսինքն որպեսզի իրենք էլ կարողանան այցեր իրականացնել եւ այլն, եւ նպատակը ելնում եմ նրանից, որ այն նպատակից, որ պետք է մարզային ներկայացուցիչը հստակ տիրապետի, թե մարզում ինչպիսին է մարդու իրավունքների վիճակը։ Մարատ Ատովմյանի խոսքով թերևս ընդունելի կլիներ, եթե նոր օրենքով մարդու իրավունքների պաշտպանի տարիքային ավելի բարձր շեմ սահմանվեր։ Իմ կարծիքով 25 տարին մի փոքր ցածր տարիքային ցենզը պաշտպանի համար, որովհետև իմ կարծիքով, եւ կարող եմ դա ասեմ նաեւ որպես մարդ, որը ժամանակին կանգնած է եղել Հայաստանում մարդու իրավունքների պաշտպանի հաստատության կայացման ակունքներում, որ պաշտպան, այսպես հա, լավ պաշտպան, մարդու իրավունքների պաշտպան լինելու համար պետք է ունենալ որոշակի կենսափորձ, որոշակի մասնագիտական փորձ, որոշակի հա ղեկավարի հմտություններ, որովհետև ամեն դեպքում
դեպքում աշխատակազմ ես, հա, ղեկավարում, պետք է նաև ունենալ մարդկանց հետ շփվելու փորձառություն, որովհետև պաշտպանը դա այն անձն է, որը ուղղակիորեն շփվում է տարբեր կատեգորիաների, տարբեր խնդիրներ ունեցող մարդկանց հետ։ Վերացական կամ տեսական բնույթի դա գնահատականներ տալուց զերծ կմնամ, բայց ես կասեմ հետևյալը, որ ամեն ինչ կախված է կոնկրետ իրավիճակից, կոնկրետ անձից, հատկանիշներից, մարդկային եւ այլն, ինչու՞ չէ։ Ես չեմ կարող բացառել, հիմա բացառել, որ ասել չի կարող այդպիսի բան տեղի ունենալ։ Նույն պահանջը նաև ազգային ժողովի պատգամավորի համար է։ Համենայն դեպս այս մասին է վկայում նոտարիատի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի փոփոխությունը։ Այս դրույթը դեռևս լիարժեք չի կիրառվում նոտարների կողմից, առկային մի շարք խնդիրներ։ Մարամասները Գևորգ Թոսունյանի ռեպորտաժում։ Նոտարների կողմից իրավաբանական փաստ հաստատելու հանգամանքը նպաստում է երկու խնդրի լուծմանը։ Այն գալիս է թեթևացնելու դատարանների ծանրաբեռնվածությունը եւ քաղաքացիների խնդիրներն են լուծվում պատշաճամկետներում։ Նոտարը 3-ից 5 օրում ուսումնասիրում է փաստաթղթերը, եթե պակաս փաստաթղթեր կան, նորից քաղաքացուն հայտնում է, թե ինչ պետք է բերի, եւ այդ ներկայացված փաստաթղթերի հիման վրա ինքը կարող է շատ հանգիստ առանց 1 ամիս կամ 2 ամիս սպասացնել հաստատել իրավաբանական նշանակություն ունեցող փաստը։ Այս առումով շատ ավելի հեշտանում է քաղաքացիների վիճակը, որովհետև նրանք ստիպած չեն լինում ամիսներով դատարանում այդ գործերը քննել։ Սակայն նոտարը կարող է ազգակցական կապը եւ մնացած բոլոր փաստերը հաստատել միայն այն պարագայում, երբ որ քաղաքացու կողմից սպառված է բոլոր հնարավորությունները ուղղելու այդ անճշտությունները եւ վերականգնելու փաստաթղթերը։ Միայն այս պարագայում նոտարը իրավունք ունի հաստատի տվյալ ազգակցական կապը կամ փաստաթղթի պատկանելությունը։ Անահիտ Ղազարյանը հավելում է, փաստը հաստատելու համար քաղաքացին նոտարին անպայման պետք է ներկայացնի այդ անհնարինությունը հավաստող փաստաթղթերը։ Նոտարի խոսքերով ներկայումս իրենք առանց խնդրի կարողանում են հաստատել ժառանգության ընդունման փաստը։ Իրավաբանական փաստը հաստատելիս գործում է մեկ սկզբունք՝ նոտարներին առաջնորդվում են միայն փաստաթղթերով։ Այս առումով մենք մի փոքր ավելի սահմանափակ է փաստորեն մեր հնարավորությունները, քան դատարանի հնարավորությունները։ Ինչն է ձեզ սահմանափակում։ Սահմանափակում է հենց այն, որ կա ենթադրենք ազգակցական կապը հաստատելու համար, չէ, քաղաքացին բերում է քաղաքացիական կացության ակտերի գրանցման բաժնից տեղեկանք, որ ծնունդը հայտնաբերված չէ, սակայն ծննդյան վկայականը հիմք է, որպեսզի մենք ճշտենք ազգակցական կապը։ Տեսեք, կա փաստաթուղթ, որ հայտնաբերված չէ ծնունդը, այդ պարագայում ինքը ներկայացնում է ուրիշ փաստաթղթեր, անձնագրեր կամ քույրերի ծննդյան վկայականներ, եղբայրների, հա, ծննդյան վկայականներ, բայց միևնույն է, հիմնակարը իր ծնունդը գրանցված չէ, և մենք չենք կարող վկաներին հրավիրել։ Փաստաբան Դավիթ Վարդանյանը փաստում է, որ խնդիր կա վարույթի հետ կապված։ Նա բերում է գույքի ժառանգությամբ ընդունելու փաստի հաստատման օրինակը։ Եթե դա լիներ դատական ացիանով, ապա դատարանը վարույթ էր հրավիրելու, ծանուցումներ էր իրականացնելու սահմանված կարգով, այնուհետև պետք է շահագրգիր կողմերին այլ ժառանգներին ևս ընդգրկել պոտենցիալ որպես երրորդ անձ, որովհետև նրանց իրավունքներն էլ կարող են շոշափվել այդ ակտով։ Այս դեպքում այդ հարցը չի կարգավորվում, թե արդյոք նոտարը ինչ պետք է անի այլ պոտենցիալ անձանց ներգրավելու համար, վարույթը ինչպես պետք է կազմակերպվի, դատարանը նիստերի ընթացքում էր անում, նոտարը ինչպես պետք է անի, եւ ավելին, ենթադրենք նոտարը մերժում է գործողությունը կամ հաստատում է իրավաբանական նշանակություն ունեցող փաստը, եւ հետագայում պարզվում է, որ իմ ասած դեպքում կար ժառանգ, որի իրավունք դրանով խախտվեց, որովհետև ինքն էլ գույք ստանալու իրավունք ուներ եւ իրեն չէին ծանոցել։ Հիմա այս դեպքում ինչ պետք է արվի, երբ նա կարող է բողոքարկել, ում կարող է բողոքարկել, ինչ ժամկետներով կարող է բողոքարկել, այդ հարցերը հստակ կարգավորում չեն ստացել։ Նոտար Անահիտ Ղազարյանի պրակտիկան ցույց է տվել, որ հաճախ հաստատման կարիք են ունենում իրավունք սահմանող փաստաթղթերի պատկանելության վերաբերյալ փաստերը։ Սա շատ ավելի հաճախ հանդիպող սխալներից է, երբ որ իրավատերը
գրանցված է կադաստրի պետական մարմնում այլ անունազգանունով կամ թեկուզ այդ անվան մեջ մի տառասխալը, սակայն մահվան վկայականում գրված է մեկ ուրիշ անունազգանունով, հիմնականում խոսքը վերաբերվում է թեթև տատանումներին։ Իրավաբանական նշանակություն ունեցող փաստերը հաստատելու համար սահմանվել է 5-30,000 դրամ սակագին կախված գործի բնույթից և ներկայացվող փաստաթղթերից։ Նոտարը կարող է զեղչեր կատարել որոշակի խավերի համար։ Ինչքանով է այս սակագինը ողջամիտ։ Այստեղ կարելի է գնի մեծությունը և ողջամտությունը խելամիտ համար հետևյալ հանգամանքում, եթե նոտարները կկարողանան սահմանված ժամկետում արագ լուծում տալ։ Իրոք, եթե նայում ենք քաղաքացին դատական կարգով կարող է լուծումը ստանալ 5-6 ամսում նվազագույն դեպքում, ապա նոտար եթե կարող է մեկ ամսյա ժամկետում այդ հարցին լուծում տալ, ապա ինչու ոչ, դա կարող ենք համարել խելամիտ։ Իրավաբանական փաստը հաստատելիս նոտարների գործառույթները կարգավորելու նպատակով արդարադատության նախարարությունում աշխատանքային խումբ է ստեղծվել, սահմանվել է 2 ամիս ժամանակ, որպեսզի մշակվի համապատասխան կարգը։ Ահա այն, ինչ առանձնացրել է իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք իրազեկ լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։